Ողջույն սիրելի բարեկամներ, հատկապես իմ ալիքի Նարնե Կիրակոսյանի աշխարհը ալիքի դիտողներ։ Այսօր մենք պետք է խոսենք մի օրենքի մասին, որը ըստ իս եւ ես խոսել եմ մասնագետների հետ, թերացումներով է ներկայացվել եւ ընդունվել։ Խոսքը քրեական օրենսգրքում կենդանիների հետ կապված, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի հոդվածի մասին է։ Վերջերս այդ հոդվածի հետ կապված պատգամավոր Նաիրա Զոհրաբյանի Facebook-յան էջում փորձեցի մի փոքր բացատրել, որ օրենքը թերի է եւ կարիք ունի մասնագետների շտկումների։ Ես դեմ եի ընդհանրապես, որ այդպիսի օրենք գնար, բայց որևիցե կերպ չէի պնդել եւ որևիցե կերպ չէի արտահայտել իմ պնդումներս Նաիրա Զոհրաբյանի մոտ։ Եվ վերջերս մի քանի օր առաջ նա իր Facebook-յան էջում մի տեսագրություն դրեց, երևի պարզվում է, որ այդ օրենքի հետ կապված կան շատ բողոքներ, հա, եւ առաջարկներ, եւ նա խոսել էր, որ սա էս չի վերաբերվում, նրան չի վերաբերվում եւ այլն։ Իսկ երբ որ ես փորձել էի ծավալել մասնագիտական այդպիսի քննարկում, դիալոգ, իմ նկարս Facebook-յան, իմ դիմանկարս այդ խոսակցության ուրեմն ճյուղը վերցրել էին եւ գցել էին սոցիալական խմբերում, շատ խմբերում, մեկտեղ տեսա 60 կիսում էր, մյուս տեղը 59 կիսում էր, անբարո բարերով, տենց հայհոյախառն եւ նաեւ մարմնական վնասվածքներ հասցնելու կոչեր էր արված։ Մեկին ես գտա, իրեն հետ խոսեցի։ Ալո, Բարև ձեզ։ բարև։ Դուք ինչ մասնագետ եք։ Ինչի համար։ Հայտարարություն կա, որ շների հետ կապված ինչ որ հիմնադրամ ունեք։ Այո։ Ինչ հիմնադրամ է։ Բայց մի հատ ներկայացի տեսնեմ ով եք, որ ինչի համար է զանգում նորել ներկայանամ։ Ես լրագրող Նարնե Կիրակոսյանն եմ։ Նարնե Կիրակոսյան, այո, ունեմ։ Ձեր ձայնը հիմա ձայնագրվում են։ Եվ ես պահանջում եմ դուք ձեր էջից եթե չհանեք, ես ոստիկանություն եմ դիմում։ Ինչ ոստիկանություն եք դիմում։ Դուք ինձ անվանել եք դաբաղի ես, դա վիրավորանք է։ Դիմեք։ Ինչ հիմքի վրա։ Ձեր կոմենտի վրա։ Իմ կոմենտը ինչ կոմենտ է, ես ձեզ հարցնում եմ, դուք ինչ մասնագետ եք, դուք չեք ասում ինչ մասնագետ եք։ Հարգելիս մասնագիտությունը կապ չունի։ Մի րոպե, Հրանտ, նախ մի գոռացեք, հանգիստ խոսացեք տղամարդեք, ես ձեզ ձայնագրում եմ, որպես լրագրող իրավունք ունեմ հարցեր տալու։ Ինչ հիմքի վրա եք, դուք մասնագետ եք, ինչ մասնագետ եք, ես ձեզ մասնագիտական հարցեր եմ ուզում տալ։ Տվեք, մասնագիտական հարցեր տվեք։ Ինչ մասնագետ եք, շնաբան եք։ Շնաբան չեմ։ Բա ինչ մասնագետ եք։ Շների հոգեբան եմ։ Ասացի, որ չի կարելի ուրիշնի քննարկման, մտքի արտահայտման հետ կապված կոնտեքստից դուրս եւ կապ չունի նույնիսկ կոնտեքստից դուրս մասնագիտական քննարկմանը խոչընդոտել, ասել, որ կոնկրետ այդ մարդը անձնական վիրավորանքներ տվյալ դեպքում իմ մասին է խոսքը հասցնել, մենք խոսեցինք, հասկացանք իրար, բայց շարունակվել էր այդ հետապնդումները եւ իմ Facebook-յան էջը պատկերացրեք նորից բլոկվել էր։ Ես մեկը բլոկվել էր իմ հիմնական էջը, ես այսքան տարվա մեջ երկրորդ էջ չէի ուզում բացեի եւ զարմանում եմ, երբ որ գոլեգաներս ասում էին, ինչու երկրորդ էջը չես բացում կամ fake էջ բացի, ես դեմ եմ նման երևույթներին եւ հատկապես կեղծ էջեր բացելուն, ինչ ունենք մենք թարգցնելու, հատկապես լրագրողներս։ Դրա համար, քանի որ երկարատև էր փակած իմ այդ հիմնական Facebook-յան էջը, երկրորդ պահուստայինը բացեցի եւ այդ պահուստայինն էլ փակել տվեցին այդ խմբերում եղած օկտատերերը, որոնց մի մասը համոզված են fake են։
Համենայն դեպս ես ոստիկանություն եմ դիմել, նկարագրել եմ, ինչ է տեղի ունեցել եւ պահանջել եմ, որպեսզի հայտնաբերեն հիմնական տարածողներին եւ իմ աշխատանքային գործիք հանդիսացող ինտերնետային ուրեմն հարթակը փակել տալու վերաբերյալ հաղորդություն եմ ոստիկանությունում տվել։ Հիմա մենք եկեք բուն թեմային անցնենք եւ կարծում եմ եթե հենց բուն մասնագետների շտկումները կլինեն իմ YouTube-յան այստեղ այս հարթակում քննարկումների հատվածում խնդրում եմ գրեք ինչն եմ մոռացել, ինչը չեմ ասել եւ կընթերցեմ սկզբում այն օրենքը, ինչը ընդունվել է 19 թվականին եւ իմ գործընկերուհի, նախկին գործընկերուհի լրագրող նախկին նկատի ունեմ Նաիրա Զոհրաբյանը ինչ օրենքի մասին էր խոսում, որը միաձայն էր ուրեմն անցել քվեարկության ժամանակ, բայց սակայն ես հենց նույն այդ քննարկման մեջ նշել էի, իսկ ինչ մասնագետներ են այդ օրենքը ուրեմն օգնել գրելուն եւ արդյոք եղել են շնաբաններ, կինոլոգներ եւ ընդհանրապես կենթանաբաններ։ Այդ հարցի պատասխանը դեռևս չեմ ստացել, իսկ ում որ ես գտել էի, որոնք հայհոյախառն իմ հասցեին բաներ էին գրել, հարցրեցի այդ մարդը, անունը ինքը գիտի ում մասին է խոսքը, կարծում եմ դուք ինձ լսում եք եւ ես ձեզ զգուշացրել էի, որ ամբողջ խոսակցությունը ձայնագրվում է, մենք խոսեցինք նաեւ իր կարծիքը ես լսեցի, նա հոգեբան է շների, ես հարցրեցի ինչ մասնագետ, ինձ համար կարևոր է դա, ուրեմն ասեմ, որ օրենք գրելու համար շների հոգեբան լինելը շատ քիչ է, հատկապես քրեական օրենք ներկայացնելու համար, որովհետև մարդուն դուք դատապարտում եք, տվյալ դեպքում 1 տարուց 3 տարի ժամկետով նստացնում են բանտում, ու ինչի համար, եկեք ընթերցեմ, ուրեմն սա մեր քրեական օրենսգրքի հոդված 258-ն է, կենդանու նկատմամբ դաժան վերաբերմունքը այն է, կենդանու կյանքի ընդհանումը, խեղդելու, կախելու, մասնատելու, ուժեղ հարվածելու, մտրակելու, հրազենով կրակելու, թունավորելու կամ այնպիսի նյութ ներարկելու միջոցով, որ հանգեցնում է դաժան կամ ցավոտ մահվան, ողջ վիճակում կենդանուն մաշկահատելը, անդամահատելը, կրակը նետելը, բարձրությունից կամ փոխադրամիջոցներից նետելը, կենդանիների մարտեր կազմակերպելը եւ իրականացնելը, ինչպես նաեւ կենդանիների նկատմամբ սահմանված կարգի խախտմամբ գիտաուսումնական փորձարկումներ կատարելը եւ այլ դաժան վերաբերմունքը պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 100-պատիկից 300-պատիկի չափով կամ կալանքով 1-ից 3 ամիս ժամկետով կամ ազատագրմամբ առավելագույնը 1 տարի ժամկետով։ Երկրորդ կետը այս օրենքի նույն արարքը, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ, առանձին դաժանությամբ, մանկահասակի ներկայությամբ, 2 կամ ավելի կենդանիների նկատմամբ պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 300-պատիկից 500-պատիկի չափով կամ ազատագրմամբ 1-ից 3 տարի ժամկետով։ Կարծում եմ յուրաքանչյուր կենդանաբան այս օրենքը կարդալուց ուղղակի մազերը բիզ-բիզ կկանգնեն։ Նախ եւ առաջ, հարգելի օրենք գրող ուրեմն պատգամավորներ, որ միաձայն քվեարկում էիք, կարող եք հարց տալ ձեզ, դուք ինչ եք տանը ուտում կամ ռեստորաններում, դուք հավ ուտում եք, բադ ուտում եք, չգիտեմ, նապաստակ ուտում եք, ինչ եք կրում, կոշիկ կրում եք, լավ, մուշտակ չեք կրում, իսկ կոշիկ կաշվից կրում եք։ Ուրեմն այս օրենքում ոչ միտեղ հստակեցված չի, ինչ դեպքերում է կարելի կամ չէ, եւ ընդհանրացված է
գիտաուսումնական փորձարկումների կատարելը դուք պատկերացնում եք, եթե ինչ որ լաբորատորիա է, որտեղ փորձարկումներ են կատարվում մկների վրա, ասենց պատկերավոր ասեմ, կարող է ինչ որ ճակերտավոր լրագրող, որը ոչ թե լրագրող է, այլ բնապահպան ակտիվիստ, բացասական կերպար, ոչ թե դրական կողմը, ասեմ, կարող է ներխուժել այդ լաբորատորիա, ինչ որ բաներ նկարել, որտեղ իդեպ կարող է վիրուսոլոգիայի հետ կապված փորձարկումներ են կատարվում կամ որոշակի հիվանդությունների բուժելու համար դեղորայք են ուզում ստանան կամ թեկուզ ուրեմն մուտացիայի կամ որևիցե գենետիկական հետագայում ուսումնասիրությունների կատարելու համար փորձարկումներ են կատարում։ Ես հիմա համոզված եմ, որ դիտողների մի մասը, որոնք այդ խմբերում են, շնասերները, բայց ճակերտավոր շնասերները, էլի խեղելու են միտքս, խոսքս եւ հարձակվելու են ուրեմն քննադատություններով։ Բայց սա ուղղակի խենթություն է։ Լաբորատոր ուսումնասիրությունները պետք է լինեն, որովհետեւ մենք մարդ ենք, մենք ունենք բժշկություն հազարավոր տարիների, մարդիկ վաղեմի ժամանակներից հենց մարդկանց վրա էլ, կենդանիների վրա էլ փորձարկումներ կատարել են։ Մյուս հատվածը, եւ դա պետքա որոշեն մասնագետները, այլ ոչ թե լրագրողները, որոնք ինչքան էլ լավ լրագրողներ լինեն, ես լավ լրագրող լինելով, ես կենդանաբան չեմ, ես վետերինար չեմ, այսինքն կենդանաբույժ կամ անասնաբույժ չեմ, ես նեղ մասնագիտություն տվյալ հատվածում չունեմ եւ բժիշկ չեմ, թեկուզ ես բժշկություն ուսումնասիրել եմ ինքս, սովորել եմ որոշակի տարիների ընթացքում։ Դրա համար պնդում եմ, որ այս օրենքը գրելուց չէր կարելի առանց մասնագետների կարծիքի քրեականացնել, այսինքն մարդուն հանցագործանել, որը գիտության համար օգուտ է տալիս։ Եվ հատկապես ինչու չէր կարելի, որովհետև այստեղ նշվում է ընդհանրացված կենդանիների նկատմամբ սահմանված կարգի խախտմամբ գիտաուսումնական։ Ինչ սահմանված կարգի մասին է խոսքը։ Եթե դուք կկարողանաք այս օրենքը գրողները բացատրել, ես կասեմ հալալա ձեզ։ Մյուս հատվածը մենք մաս առ մաս այս օրենքը մի հատ քննարկենք եւ ես բացատրեմ, երբ որ մենք քննարկում ենք ու ինչն են, ինչ հատվածներն են վերցրես պատճենել եւ տարածել, այնտեղ բառերից կարճելով, քառատման եւ այլն, որտեղ օրենքի մեջ հենց այդ բառերն է եղել եւ ես դա օգտագործել եմ, նշելով, որ նաեւ կան բուծարաններ, օրինակ նույն շինշիլա բուծարաններ կամ ճագարա բուծարաններ, ես չեմ ասում նույնիսկ թռչունների բուծարաններ, բայց ցավոք սրտի հենց այստեղ նաև թռչունների հետ կապված է, այսինքն կենդանիներ եւ առանձնացված նաև թռչունների մասին է խոսքը, ինչը որ չի կարա ընդհանրացված լինելու, այսինքն դուք պետք է կետ առ կետ կամ որոշեիք մասնագետների հետ ինչի մասին է խոսքը, կամ էլ այս օրենքը ուղղակի չանցկացնեիք, որովհետև մենք ունենք օրենքները արդեն կենդանիների պաշտպանության հետ կապված եւ հատկապես ես կնշեի միջազգային կոնվենցիաների հետ կապված մենք ընդունել ենք այդ միջազգային կոնվենցիաների կետերը, որոնք հատկապես նաև վերացող կենդանիներին են վերաբերվում եւ ընդհանուր կենդանական աշխարհի պահպանության հետ են կապված։ Իսկ այստեղ նույնիսկ ձեզ ասեմ, հանված է թափառող կենդանիներ բառը, որը նախապես ասվում էր, որ խոսքը գնում է ուրեմն թափառող կենդանիների մասին։ Կներեք, օրենքում ես ձեզ կարդացի, ոչ մի կետով այդ բառը չէր նշված։ Մյուսը այստեղ մտրակելու մասին է, ուժեղ հարվածելու, մտրակում են նաև ձիերին, ուժեղ հարվածում են։ Այդ ցավի ուրեմն չափը որոշելը ոչ մեկ չի կարա որոշի ում ինչ չափով։
Հասկանալի է, որ մարդը մարդասիրական նկատառումներով այս օրենքը մշակել է եւ գրել է, բայց ցավի ուրեմն չափիչ, այն էլ կենդանիների հետ կապված, մենք չենք կարող ասենց միանշանակ ասենք։ Օրինակ ճագարաբույծները ասում են, որ պետք է ինչ որ ականջներից բռնել կամ չգիտեմ որ կենդանուն ոտքերից բռնել եւ այլն։ Դա նորից գիտեք այսպիսի մի հատ կրուգավառոտ ստեղծվում է, որ դու չես հասկանում անընդհատ նույն այդ բնապահպանական ակտիվիզմից են կողմ չես գնում, բայց այդ բնապահպանական ակտիվիզմը խեղում է բնականը, այսինքն թվում է թե կենդանու բարօրության մասին են մարդիկ մտածում, բայց իրականում խոչընդոտում են գիտությանը, չեն գնում որսագողների հետևից, չգիտեմ, անօրինականությունների հետևից, այլ որոշում են, որ ինչպես ես կարդացի, ինչ որ մեկը եթե մտրակի կամ չգիտեմ ուժեղ հարվածի, այստեղ մասնատել բառը, այո, լաբորատորիաներում կամ բուծարաններում բա մասնատում են, կախում են, կամ ասենք հրազենային կրակելը, իսկ տեղյակ են արդյոք պատգամավորները, որ շատ դեպքում էվթանազիա կոչեցյալ դեպքում շներին կամ թեկուզ խոշոր անասունը ուրեմն նաև հրազենային կրակելու միջոցով են սպանում, այսինքն որն է այն ձևը, որ այստեղ գրված է թունավորել կամ ուրեմն մի րոպե այդ մասը գտնեմ, սրսկելու հետ կապված ներարկելու այդ նյութերի, թունավոր նյութերի եւ այլն, բայց չէ որ էվթանազիան հենց դա է նախատեսում, իսկ էվթանազիայի, այսինքն սպանդի ենթարկում են, եթե շների հետ է կապված կամ կատաղած կենդանիների հետ է կապված, կարող են հրազենով կրակեն, կարող են սրսկել հենց թունավոր նյութեր կամ հատուկ ուրեմն քիմիական նյութեր, դեղեր, որոնք իրենց քնացնում են, այսինքն սպանում են։ Հիմա ոնց էլ ուզենակ դուք կոչեք, դա սպանել է կոչվում կամ ընդհատել կյանքը։ Շատ դեպքերում հենց շունը կարող է հիվանդել, կատաղություն ունի, ես ինչի եմ անդադ շան օրինակը բերում, որտեվ մեր այդ քննարկումը սկսվեց շան հետ կապված, բայց ես ասացի, որ շան հետ մենակ կապված չպետք է լինի, եւ եթե մենք խոսում ենք, մենք պետք է խոսենք բոլոր կենդանական ներկայացուցիչների, կենդանական աշխարհի ներկայացուցիչների մասին, հատկապես որ այս օրենքը ընդունելուց ոչ միտեղ չի նշված, թե թափառող կենդանիներ են, այնինչ դրա մասին ասվում էր։ Գիտեք, այսքան երկար այս ամեն ինչը բացատրելը, նույնիսկ համարում եմ ոնց որ թյուրիմացություն լինի, որ այն մտավոր հետամնացներին մի քիչ բան ես բացատրում, հետո չեն հասկանում, հետո հանդես են գալու մեղադրանքով, որ ինչու դու իրենց անվանեցիր մտավոր հետամնաց, բայց տվյալ դեպքում ես այն մարդկանց մասին եմ ասում, որոնք հանդիսանում են հանրությանը իբրև թե կենդանասերներ, շնասերներ, բայց գաղափար չունեն ինչա ընդհանրապես կենդանաբանությունը, ինչա կենդանին իրենից ներկայացնում։ Կենդանուն պարզապես տեսնելով, սիրելով, ուծի-պուծի անելով չի, հասկանում եք, կենդանուն պետք է հասկանալ, կենդանու մասին հոգալ ճիշտ ձևով, ոչ իրեն խանգարել, բնական կյանքով իր ապրել, ոչ էլ ուրեմն երբ որ դու իրեն կեր ես տալի, չմտածես, որ շան կեր է, ինչ որ մի հատ բույս էր, բույսից դուք տվեցիք, չէ որ նույն շանը կերակրելու համար ինչ որ այլ կենդանի սպանվում է։ Հիմա ոնց է դա սպանվում, դաժան ձևով է սպանվում, թե սենց ասում ենք հավիկ ջան, կներես բխկ գլխին ենք տալի, կներես ասեցինք ու սատկացրեցինք, կամ ասենք թե մենք տանը սարդ ենք պահում, այդ սարդը մուկ է ուտում, նորածին մուկ է ուտում, եւ այդ տեսարանը համարեն դաժան ու ինձ զգան տատի տան։ Դուք հասկանում եք, ես պատկերավոր ես ամեն ինչը բացատրում եմ, որ հասկանում
հասկանալի լինի, թե ինչ ծիծաղելի իրավիճակ է ստեղծվել, բայց այդ ծիծաղելին տարել է շատ լրջագույն մի հատ հատված, մտել է նեղ մասնագիտական, գիտական հատված, էլ չեմ ասում բիզնես տեսակետից, հատկապես երբ որ մի հատ ինչ որ խեղված ուղեղով կամ շեղված գործիչ վերցնի ու դատի տա ինչ որ մի հատ ֆերմայի տիրոջը, ասի ինչի ես դու դրանց աճացնում, էլի կկրկնեմ, քանի որ շինշիլա բառը օգտագործվել էր, դուք դեմ չեք, բայց պետական մակարդակով օրենք ուրեմն ընդունել, որը կխոչընդոտի գյուղատնտեսությանը, մանավանդ ուրեմն անասնաբուծությանը, դա պարզապես հիմարություն է, հասկանում եք ինչա տեղի ունեցել, այսինքն այդ շինշիլան չլինի, լինի բադա բուծությունը կամ ջայլամա բուծությունը կամ չգիտեմ էլ ինչ բուծությունը, ճագարաբուծությունը ու գնանք եկեք բոլոր ֆերմաները փակենք, ասենք դուք դաժան եք վերաբերվում, այդպես բան եք անում, սպանում եք, առավելապես նաև գնանք սննդի անվտանգության ուրեմն տեսչական մարմինին, ասենք դուք ինչու եք այդ սպանդանոցները դրել, որտեվ այնտեղ կենդանիներին են սպանդի ենթարկում, սպանում են ու սպանում են ինչով, չէ՞ որ դուք չեք տեսել ինչով են սպանում, հոսանքով են սպանում, թե ասենք սպանում են կրակոցով կամ կոկորտն են կտրում կամ քառատում, հասկանում եք, այստեղ բառերը կարդում ես ու հասկանում ես, որ այս օրենքը թերի է, կամ պետքա ինքը հետ կանչվի այս օրենքը, կամ ամենայն ի դեպ նորից եմ կրկնում, հանկարծ ինչ որ ուրիշ երանգներ, գույներ, խնդրում եմ իմ ասածներին, չտալ հատկապես իմ գոլեգաների հետ, երբ որ քննարկում ենք ծավալում, քննարկումը դա առողջ քննարկում է եւ հենց դրա պակասից է, որ ֆեյքերը զարգանում են, փակում են պրոֆեսիոնալ լրագրողների կամ դեպուտատների կամ չգիտեմ, հենց մասնագիտական ոլորտի ներկայացուցիչների էջերը եւ փաստորեն մտքի զարգացումը, մեր խոսքի ազատությունը կողպում են։ Սա էր, որ ուզում էի ասել, կսպասեմ տեսնեմ ոստիկանությունը ինչ է անում, արդյոք գտնում է այն մի քանիսին, ում ես ներկայացրել եմ, որովհետև դա իմ աշխատանքային գործունեությունն է խոչընդոտել անընդհատ մենք վերջին հատկապես տարիներին ինչ որ նմանատիպ խոչընդոտներին ենք հանդիպում եւ դա խանգարում է մեզ աշխատել բոլոր ոլորտների մասնագետներին աշխատանքից այս ձևով կամ այն ձևով կամ գործից հանել են կամ ստիպել են որ աշխատանքից դուրս գան նույնը օրինակ այս բնապահպանության հատվածում ցավոք սրտի մենք շրջակա միջավայրի նախարարությունում շատ չնչին քանակով մասնագետներ ենք տեսնում, քանի որ ես իրավունք ունեմ դրա մասին խոսալու, 25 տարի վերջո լրագրության մեջ եմ, ու ինչ որ մեկը գրում է քեզ սուտի լրագրող կամ չգիտեմ, քեզ պետք է կախաղան անել այդ կենդանիների նման, եկեք, կախեք, արեք, բայց գոնե իմանամ ով է էլի անում, եթե դուք իրական մարդ եք։ Այսպես, հուսամ կգտնվի այդ մի քանի հոգին, որոնք իմ Facebook-յան էջն են փակել, եթե չեն գտնվի, չգիտեմ, ես չեմ տխրում, համենայն դեպս կա YouTube-յան այս էջը, խնդրում եմ իմ ընկերներին տարածել, խնդրում եմ կենդանաբաններին, թռչնաբաններին, չգիտեմ, կինոլոգներին, այսինքն շնաբաններին, այս թեմայով լուրջ խոսել, մի լռեք, մի վախեցեք, թքած ունեցեք այդ ուրեմն կեղծ օգտատերերին, ոչ բոլորն են կեղծ, ես նայեցի, նույնիսկ մի կին կար, այսպես նայում ես նորմալ կին է, տարիքով կին է,
ու իր այդ անեծքները բաները ասենց զարմանում ես էլի իսկ տիկին ընդհանրապես դուք խնդրեմ չունեք երեխա չունեք ընտանիք թորներ չունեք եթե դուք չունեք ես ունեմ գոնե եթե չեք ուրախանում մի ուրախացեք մնացեք այդպես ձեր տանը կինո միացրեք մի այս ոլորտ մի մտեք մի խանգարեք մեզ թողեք մենք աշխատենք այսքանը կիսվեք բաժանորդագրվեք Նարինե Կիրակոսյանի Աշխարհը YouTube-յան ալիքին եւ տարածեք սոցիալական կայքերում, քանի ես բլոկված եմ